Օլիմպիական կոմիտեի փոխնախագահ։ Մենակ դու պարապի էլի։ Քաղաքական պատճառներով 84-ի օլիմպիական խաղերը։ Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ։ Ճանաչիր մերոնց հաղորդաշարի հերթական հաղորդումն է։ Այսօրվա իմ հյուրը Հայաստանի Հանրապետության Օլիմպիական կոմիտեի փոխնախագահ, սպորտի վաստակավոր վարպետ, ծանրամարտիկ Օքսեն Միրզոյան։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Շնորհակալ եմ։ Վերնագիրը ինձ համար շատ հաճելի է։ Ճանաչիր մերոնց, իրոք մենք ենք, մեր հայ ազգի համար ենք, առանց մեր ազգի, ինչ ասեմ, նկատումը հանդեպ մեզ, մենք կլինենք ոչինչ, քանի որ մեզ համար հաճելի է, որ մեր հայ ազգը սիրում է իր մարզիկներին, ընդունում է մարզիկներին, և մարզիկներն պարտավոր են լավը ցույց տան հայ ժողովրդին, և այս հաղորդումը ևս մեկ անգամ խթանգ հանդիսանալ, ճանաչել այո մարզիկներին, մեր լավ մարզիկներին։ Միջին ինձ էլ շատ հաճելի է։ Միջին և ավակ սերնդի մարդիկ մեծ մասը իհարկե ձեզ շատ լավ ճանաչում են, երիտասարդները չգիտեմ ինչքանով են ճանաչում, նաև մեր հաղորդաշարի նպատակն է նաև ճանաչելի դարձնել մեր փառապանց մարզիկներին, ովքեր ժամանակին, ճիշտ է, Սովետական Միության, Խորհրդային Միության հավաքականից եք հանդես եկել, բայց միևնույն է հայ ազգի պատիվը բարձր եք պահել տարբեր բեմերում, հա, ծանրամարտը նաև բեմ է։ Ասեմ, նշենք նաև ձեր սերնդակիցներին, որ սկսվեց Վարդան Միլիտոսյանից, չէ՞, Վարդան Միլիտոսյան, հետո Յուրիկ Վարդանյան, Յուրիկ Սարգսյան, Յուրի Սարգսյան և Օքսեն Միրզոյան, այդ հետո շարունակեց մի քիչ կրծել Իսրայել Միլիտոսյանը, այդ սերունդը ոնց որ ինքը ամփոփեց էլի դառնալով օլիմպիական չեմպիոն։ Հիմա եթե ասեմ, ժողովրդը իհարկե հաճելի է, որ ճանաչում են, և մեր անցած տարիները այդ ակտիվ 10 տարվա ընթացքում մենք կարողացանք անել լավագույնը, ինչպես ժողովրդը մեզ ճանաչեց։ Տարվա մեջ մոտավորապես 4-5 լուրջ մրցումների էինք մասնակցում, և այդ լուրջ մրցումները միայն մենք հաղթանակով էինք վերադառնում Հայաստան։ Ամբողջ մամուլը հեղեղում էր մեր նկարներով, ֆիզկոտուրնիկ, ձեր հետ եռյակը, չէ՞, Սովետսկի սպորտ, Յուրի Վարդանյան, Օքսեն Միրզյան, Յուրի Սարգսյան, այո, ասում եմ, նաև հիմա ժողովուրդը իմանա, որ խոսքս մեր եռյակի մասին է եղել, որ միշտ ճանաչում ենք բերել մեր ժողովրդին, և մամուլը հեղեղում էր մեր լուսանկարներով, մեր մասին միայն լավը գովաբանելով, մենք մեզ համար հաճելի էր միայն լավ բան լսել, մենք երբեք այդ տարիներին որևէ մեկից մի առարկություն չենք լսել։ Մենակ մի էլի լավ դեպք եմ ուզում ասեմ, մեքենայով գնում էի, երբ միլիցիոները գայի աշխատողը կանգնացրեց, դե բնական է իմանալով, մեկ էլ բա ձեր փաստաթղթերը, բա ասում ինչ չես ճանաչում, ասում է իհարկե ճանաչում եմ, բա ասում ինչ ես ուզում, ասես ուզում եմ ձեր փաստաթղթերը մի հատ այդ տալոն կա, չէ, մեքենայի որ մի հատ դակեմ, ասում է, ասեմ ես, հա, որ դու աշխարհի երկրորդ տեղ գրավեցի, դա 83 թվականի Լյուբլիանայի մեծահասակների աշխարհի առաջնությունները, ասում է, մեզ հուսախաբ արեցիր, ասեցի ինչ անեմ, կներեք էլի, ասում է, չէ, ամոթը աշխարհում երկրորդ տեղ չի կարելի, ասեցի, կներեք, ձեր անունը չեմ անում, բայց ես արդեն վատը մզգում, ինձ թվում է մեր գյուղում եմ երկրորդ տեղը գրավել, և այդպես հաճելի, ուղղակի ժողովուրդը չէր ընդունում, որ մարզիկը, այդ անվան տեր մարզիկը կարող է անհաջողության էլ մատնի, բայց դե կա ասացված, ասում է, որտեղ հաղթանակ ընդեղ նաև պարտությունը, բայց պարտությունը մեր համար ցավալի էր, ես ասեմ, այդ 82 թվականին, որ մասնակցվենք ես, Սարգսյանը և Վարդանյանը, Վարդանյանը ոտքի վնասվածք ուներ, ես էլ ասեցի, ինչ որ բժշկական մի քիչ ավելի միջամտություն չեղավ այդ իմ հանդեպ, այսինքն այնտեղ քաշեի գցել, խնդիրներ կար վերականգնվելու, ականջի հետև գցեցինք, ժամանակ անցավ, մի քիչ խնդիր առաջ սարփոքում վարժության ժամանակ, միայն Սարգսյան Յուրիկը հաղթանակ տարավ այդ ժամանակ, և Վարդան Յուրիկը աշխարհի երկրորդ տեղը գրավեցինք,
Սարգսյան Յուրիկը դե չեմպիոն, բարդ, մեկտախուշ, բնական է, ուրախացել ենք իր հաջողությունով, բայց մեր համար դա տխուր էր, որ դե միասին պետք է վերադառնանք հայրենիք, Հայաստան, մենք ամեն մեկս մի պատճառ կտանք, որ մենք իրա չեն գալու անպայման Երևան, որտեղ մենք հասկանում ենք, որ դիմավորելը օդանավակայանում շատ ծանր է նստելու մեր վրա, մենք որոշեցինք անպայման մենք երկուսով առանց ընկանք Հայաստան, առանց դիմավորելու, առանց ոչ մի այլ ելարության, որտեղ դա մեր համար արդեն ծանր է, իսկ հաջորդ տարին 63 թվականին օգնական է։ Քիչ կանք սկզբին, հա, ձեր կենսագրության, պաստորեն ծնվել եք Անգեղակոտ գյուղում, հա, Սիսիանի շրջանի, հետո 4 տարեկանում տեղափոխվել եք Էջմիածնի շրջանի Բաղրամյան գյուղ։ Հիմա այդ ձեր մեջ այդ կոչում էր ծանրամարտիկ լինելը, թե ինչ որ կապ ուներ, որ եկաք Բաղրամյան, այնտեղից ինչ որ բան առաջացա, ո՞նց էր, որ ասեմ, նախ ես շատ հպարտում եմ, ուրախ եմ, թող այսօր իմ նաև Սիսիան քաղաքի ժողովուրդը լսեն, ամբողջ մարզը լսի, որ ես հպարտ եմ, որ Սիսիանի Անգեղակոտ գյուղում եմ ծնվել, որտեղ Անգեղակոտ գյուղը, ինչքան ես գիտեմ, իր պատմությունը երբեք պարտություն չի կրել և երբեք թշնամի չի մտել այդ տարածք, ես դրա համար հպարտ եմ։ Տեղափոխվել ենք Երևան, Երևան ասենք, մինչև այսօր որ բնակվում եմ, Բաղրամյան գյուղ, նախկին Էջմիածնի շրջանի գյուղ Բաղրամյանը, և 65 թվականին, քանի որ պատերազմի ժամանակ հայրս աշխատել է որպես զինվորական այդ գործարան է եղել Երևանում, և այդ ժամանակ իրան Անգեղակոտ գյուղից բերել են որպես ռազմաճակատին օգնող այնտեղ զինվորական ինչ-որ պատրոններ, չգիտեմ ինչ-որ զենքի հետ կապված գործարանում աշխատել է, և այդ ժամանակ ծանոթացել է ասենք Երևանի շրջապատին, բնականա ընտանիքի համար կարող ասել է ինչ-որ հաց հայթայթի, որ ուղարկի այն ժամանակ դե պապս արդեն ամուսնացած է եղել, որ ընտանիքը կարողանա պահի, միայն մեծ քույրս է երեխաներից եղել, և ինչ-ինչ պատճառներով արդեն 65 թվականին տեղափոխվել են, նշեցի, Էջմիածնի շրջանի Բաղրամյան գյուղ, աշխատել է գյուղում որպես հողմշակող, գյուղատեսական աշխատանքով զբաղվել, դե բնական այգեգործությամբ, այնտեղ ծիրան, խաղող, այլ այլ, և մի խոսքով մամայս հետ այդ գյուղում ստացել են իրանց բնակարան են տվել, հետո ինչ-որ բնականից մի մասը փոքր եղել, նորից ավելացրել են, կարողացել են ապրել, դե բնականա ես ուրախ եմ, որ նման ընտանիք եմ ունեցել, ծնողներ, թեկուզ որևէ պաշտոն չեմ զբաղացրել, բայց իրանք եղել են ազնիվ, մաքուր, քրտաշան աշխատանքով մարդ, և դրանով հպարտանում եմ, այդ իրանց աշխատասիրությունն է նաև փոխանցվել ինձ, որ կարողացել եմ 1977 թվականին այդ ասեցի Մշամարտի մարզիչին Աշոտ Վելասյան, չէ, ոչ, Մշամարտը, հա, ինձ խորհուրդ տվեց, որ Օքսեն ջան, դու այնտեղ, որ քանի որ զբաղվում ենք այդ Մշամարտի ժամանակ ծանրություն ենք բարձրացնում, իր աչքը բան էր եղել, էլի նկատել էր, որ ես լավ մարզիկ կդառնամ, ծանրուրդ կդառնամ, խորտվեց, ասաց Օքսեն, ես քեզ չեմ ուզում նեղացնեմ, բայց ոչ որ դու լավ, ավելի լավ կարաս շտանգիս դառնաս, էլի մի հատ փորձի, ես ինչ տեղը, հա, իր անուն ազգանը Սլավիկ Սարգսյանն է, այնպես որ ինձ համար շատ հաճելի անձնավորություն է, եթե լսում ես, ես ուրախ կնեմ, որ միշտ հանդիպում եմ, շնորհակալ ենք իրեն, որ նաև ուղղորդել է, ճիշտ, մեկ անգամ որ արդեն աշխարհի չեմպիոն էի դարձել, ասեց Օքսեն, հիմա այդ վաստակավոր մարզիչը ես պետք է ստանամ, դե շտանգի մարզիչը պետք է ստանա, ասի որ դու քեզ ստանաք, արժանիքներ ունեք, ես չի որ, և ինչ ասեմ, տեղից 77 թվականին շարունակել եմ զբաղվել սպարտակամավոր մարզական ընկերություն ու եմ գրկվել, միանգամից մի տարի պարապելով սպորտի վարպետի նորմա, չէ, 77-ին պարապելը, մարմարի 78-ի վերջին սպորտի վարպետ դարձել, 1980 թվականին Բելարուսիա Մոգիլյով քաղաքում ես արդեն սահմանել եմ 7003 աշխարհի ռեկորդ,
եւ լրացրել եմ միջազգային կարգի սպորտի վարպետի նորմատիվ, դա բարձր ցուցանիշ էր, դա եղել է արդեն 52 քաշային կարգում, 52 քաշային կարգում ես առաջ անգամ Մոնրեալում մասնակցեցի Կանադայում, բայց անձնական քաշով հենց աշխարհի առաջնության ժամանակ արդեն 19 տարեկանում ես իմ անձնական քաշի պատճառով զիջեցի բուլղարացի ատլետին եւ գրավեցի երկրորդ տեղը, բայց եւս մեկ մոտեցում ունեի, որ 137 կիլոյով կես պետք է բարձրացնեի, որ հաղթեի 2.5 կիլոյով, իմ ինքան նման 1 կիլո չէ էլի, որ ավելի հեշտական առաջինը բարձրացրեց, այն ժամանակ ավելի խնդիրները ավելի դժվարացրած էր։ Եվ 80 արդեն մեկին ես Իտալիայում դարձա երիտասարդների աշխարհի եւ Եվրոպայի չեմպիոնական 6 մեդալ եմ ստացել այդ ժամանակ, սենց առանձնացված չէր էլի մրցումները, եթե դու աշխարհի չեմպիոն ես, նաեւ Եվրոպայի չեմպիոն ես։ Հա, այդ նշվում է աշխարհի եւ Եվրոպայի չեմպիոն, դա աշխարհին են տալիս։ Տես շարունակեցի եւ գիտեմ հարցեր տալ։ Հա, հա, ես հավանում կողնորոշեմ պատասխանը։ Այդ 82-ից հետո փաստորեն Հայաստանում պետք է, չէ՞, անցկացվեր աշխարհի առաջնությունը։ 83 թվականին արդեն 83 թվականից առաջ, քանի որ Հայաստանի հավաքականը ներկայացնում է 3 մարզիկ՝ Վարդանյան Յուրիկ, Օրմիրան, Մելլավգերը, ժամանակը չէր, որ ինքը հեռանալ էր, բայց ցանկը տենց ստիպեց։ Եվ Վարդանյան Յուրիկ, Սարգսյան Յուրիկ եւ ես, այսինքն սովետական միության ժամանակ 3-1 ազգից 3 հոգի Հայաստանի հավաքականում դեռ ռուս ազգին չենք հաշվում, ասենք շատ դա համար։ Չէ, իհարկե, նվաճում էր, էլ։ 30% արդեն հայ էին։ Եվ որոշել էին պետության կողմից, որոշում էր կայացվել, որ ինչի մեկ անգամ գոնե Հայաստանում անցկացնենք աշխարհի Եվրոպայի առաջնությունը եւ հայերը մեծ հնարավորություն ունեն կազմակերպելու։ Մենք այն ժամանակ ունեինք Եվրոպայի փոխնախագահ Գարուշ Մեխելիս Կարապետյանը, որը մի հրաշալի անձնավորություն էր, շատ էր սիրում սպորտը, շատ էր սիրում այդ ծանրություն բարձրացնելը, ճիշտ է, ինքը լուրջ մարզիկ չի եղել ծանրամարտի, բայց ինքը բավականին շատ լուրջ տրամադրված էր Հայաստանի ծանրամարտի զարգացման գործի մեջ։ Երկար տարիներ եղել է համաշխարհային, հա, եղել է Եվրոպայի փոխնախագահ, Հայաստանի ծանրամարտի ֆեդերացիայի նախագահ։ Եվ որոշումը կայացրեցին, որ համալիր պետք է ստեղծեն։ Այն ժամանակ մեր շատ սիրելի Կայան Սերբիջ Դեմիրճյանը արդեն կենտրոնում էր ինքնը ղեկավարում։ Ուրեմն երևի միասին հանդիպել են Մոսկվայի կառավարության հետ եւ որոշեցին անպայման մեր մարզիկների համար պետք է կառուցենք այդ մեծ համալիրը, որտեղ պետք է անցկացվի աշխարհի եւ Եվրոպայի առաջնությունը։ Միանշանակ մենք համոզված ենք, որ երեքս էլ անպայման այդ մեդալը նվիրելու են մեր հայ ժողովրդին։ Պատրաստվել ենք ամենաբարձր կարգավիճակով։ Ասենք ոնց եք պատկերացնում 55 կիլոս քաշային տղան 165 կիլո ծանրություն բարձրացնելը։ Ամեն ինչ կորոշի վերջին մոտեցումը։ Կամ 165 կիլոգրամանոց ծանրությունը գնազանդվի քեզ, կամ այն ուղ ձայնով ընդմիջած և փշրի կովոսկե երազանքը։ Վերջին մոտեցումը։ Ինչ են մտածում հավաքականի մարզիչները, ինչ են մտածում ինքը, ովքեր։ Մի գուցե հիշում է հարազատներին, որոնք սպասում ու հավատում են նրա հաղթանակ։ Այո, չեմպիոն չեն դրել։ Քեզ հատկացված է 3 րոպե։ Եվ այդ ակնթարթ թվացող ժամանակում պետք է իմի վերես այն ամենը, ինչ ձեռք ես բերել մարզումների ժամանակում։ Հիմա, 2 րոպե հետո, դու պետք է ապացուցես, որ կարող ես չեմպիոն լինել։ Եվ ահա բաղձալի այն պահը, երբ աշխարհը ականատես է դառնում նոր չեմպիոնի կնդին։ Ապրես էքսե։ Եթե դու կանխուկեք նաև ես վերջին տարիների այդ նույն քաշել կարգի ցուցանիշները, և համատական կարգը դեռ չի կարելի մոտիկ։ Դե դրա համար հարցրեցի հիմա այդ Սիսյանի այդ անգեղակոտ ուներ, թե ինչո՞ւ։ Դա ասեմ, մամայիս բանը, հայրիկը շատ ուժեղ մարդ է եղել,
ճանաչված է եղել որպես ֆիզիկապես հոշտված լուրջ ազնվորություն, որտեղ եթե այն ժամանակները ինչ որ խնդիր է եղել ադրբեջանցու, չգիտեմ, Նախճվանի ապրող, Բաքուի ապրող, այնտեղ այժմերի ժամանակները ինչ որ շփումներ են ունեցել իրար հետ, բայց այդ ուժերի դեպքում միշտ այդ իմ պապուն տարել են, որ ինքը որպես այն ժամանակ փայլեվաներ են ասել, որ ինքը, ասենք, բան աներ, այդ կող կմնի եւ միշտ հաղթանակը իրան է եղել ու չեն կարացել այդ մարդուն որևէ անգամ այդ թուրքը, ասենք, իր ուսերը դնի կպցնի հողին եւ միշտ որ այս վերջերս արդեն չեմպիոնության ժամանակ գնում էին, ասում էին իմ պապուսանը առաքել, պապայսանը առաքել, ասում են թվարակել հանգարց գլուխ չգովա, որ այդ իրա գենն է, ասած էսի, հա, ասած էսի մամայքում նկաշելել եւ հպարտ եմ, որ այդտենց մարդը եղել է ինձից առաջ եւ կարողացել է այն գործը մեզից առաջ անի, որը պատիվ ու փառք է բերել հայ ժողովրդին, դրա համար ես հպարտ եմ, իհարկե լեռնային շրջաններում այսօր մեր մարզիկների հնարավորությունները մարզվելու շատ քիչ է, բայց կուզենամ, որ եթե լսում ա ինչ որ վերադաս, որ կարող հնարավորություն ստեղծի, թող լեռնային շրջաններում անպայման ստեղծեն, կարևոր չի որ մարզաձևնա, միայն թող սպորտով զբաղվեն, բայց տղամարդու սպորտաձևելին են, թե մեթե բաները թող Երևանում զբաղվեն, իսկ եթե միշամար, բրսկամար, ծանրամար, թող սամբո, ջուդո, թող անպայման մեր ազգին շատ պիտանի կարևոր բանա, թող ռայոնում շրջան, ընդհանրապես այդ մոտեցումը պիտի դրսևորվի, որ այդ ուժային մարզաձևերը, հա, սպորտային մենամարտերը, հա, որ մտցվի որպես մշակույթ, էլի, օրինակ, իհարկե, եւ մեծ ուշադրություն պետք է դարձվի դալիչների վերանորոգման խնդիրների, նոր դալիչներ կառուցելու, ասենք Երևան քաղաքը դեռ քիչ է, էլի, Երևան քաղաքում որ հաշվենք մատերի վրա, ծանրորդներ ամանի շատ քիչ է, շատ քիչ, այդ մեր քիչ ունենք բոլոր շրջաններից է, դե այնտեղ է ուժը ֆիզիկական, հա, ես Սիսիանի ցավը տանեմ անգագոտին էլ էտը թող այդ տարածը շրջանի ժողովրդը եւ ղեկավարությունը մի քիչ հնարություն ստեղծի այդ մարզիկները, այդ երեխաները անգործության չմատնվեն, միայն դաշտը չի, միայն հողությունը չի, ինքով պահելը չի եւ նաեւ ինչի ոչ տարածքում կմնան, իրանց գյուղում կմնան եւ կկրթվեն եւ նաեւ, հա, զբաղմունք կլինի, նաեւ ճանաչում կբերի հայ ժողովրդին, միայն չեն ասի օքսեմիզան, այսինչ տարածքում կգնամ թող երկրորդներ, երրորդներ լինեն, գոնե հետնորդներ լինեն։ Եմ չայլոց այդ 80-ական թվերին ես գործի բերումով այդ մասերով անցել եմ, մեկը ասեց օքսեն Միրզոյանի գյուղն է, ասեց անգերակոտի համար, բանը հիշեցի, ուզում եմ ասեմ, այդ տարիները որ մենք երեքով դարձանք, այնպես ուժեղ անուն բերեցինք, մենք Սիսիանում այդ տարածաշրջանում ունենք ռայկոմի քարտուղար, բանը Շորս Դավիթյանը, Շորս Դավիթյանը մի ազնիվ մարդ, մի շատ սպորտը սիրող մարդ, հաճախակի ներկայում եղել տարբեր առիթներով այդ իրեն հետ կապված միջոցառումներին, անգամ Հայաստանից փոխանցի կարմի դրոշ էին հանձնել Սիսիանին, նաև կառավարության կողմից ես էլ եմ ներկա եղել այդ միջոցառմանը, մի քանի միջոցառումների, և ինձ, Վարդան Յուրգին, Սաքսյան Յուրգին եւ ամբողջ սպորտի նախարարությանը 6 օր մեկ շաբաթով, ուրեմն 4 Ղափանի, Մեղրի, Գորիսի, Սիսյանի ռայկոմի քարտուղարները միասին 4 օր ոնց որ բանի գործերը թողած զբաղվել են մեր այդ չեմպիոնությամբ, ու մենք որ լուր կա, որ գնում ենք դեպի այդ տարած, ասենք Սիսյանի Զանգեր կոչվածից մեզ զորնա դողոլով ընդունել են, տարել են, ամենալավ բաները մեկ էլ մի հատ էլի է տենց հումորային բան կար, որ ասեմ, այս Սաքսյան Յուրիկը վատ էր զգում, որ ասենք ինքը էշմի ազնում, երբեք ես էլ եմ նույն էշմի ազնում, մեզ նման ջերմ ընդունելություն անկերծում ասեմ չի եղել, միջև առեսոր էլ չկա, բայց այդ ժամանակ բանը Շորս Դավիթյանը, բանը Սաքսյան Յուրիկը արդեն խասյաթը հասկացել էր, որ ինչ է կատարվում, ինչ որ ուտում էինք հավը, ասում էր անգղակոթի է, ջուրը մեկ ասում էր անգղակոթի է, կարմրախայտ էին գտում, ասում անգղակոթի էսի գետից է դեպալ, բանը յուր կան, ասում էր գետավճանը ուրիշ տեղ չկա, ասեք ուրիշ բան, այսինքն ասեք մորային բանը եւ այդ ջերմ ընդունելությունը մեծ նվերներով, շքեղ, ամեն ինչով, չեմ ասում ոսկիներ են տվել, բայց մարդ ոսկուս թանգա լավ ջերմ ուշադրություն, ջերմը ծնայ է, իմ համար հիշողություն է եւ շնորհակալ եմ այն ժամանակ, որ Շորս Դավիթյանը որ արդեն տեղափոխվել է Երևան, այստեղ խմբագիր Հայաստանը, դեպի խմբամը, այո,
այդ մարդը իր տրադիցիան, իր ձևը չէր փոխում։ Ընդունելության էինք արժանանում, գնում էինք, ինչ-որ մեծ արման երեկուներ կազմակերպում տարբեր բնագավառի մարդկանց հետ, այդ ճանաչումը մենք տենց ենք ձեռք բերել։ Եվ դրա համար հպարտ եմ, և բխուրեմ, որ մեզ է չի։ Հա, իր մասին շատ լավ հուշեր ունեմ, Ալեքսան Մատվեչ Կիրակոսյանի ներուկ իմանակ, ինքն է իր հուշերում գրում, թե Շորս Դավթյանի, Վահագն Դավթյանի, Շորս Դավթյանի, Վահագն Դավթյանի, մեկ էլ Համոսահյանի հետ, այ հետ Սիսյանում ինչքան գնացել, հա, լավ ընկերությունները գնացել քեֆերեն արել։ Լավ, հիմա անդրադառնանք ձեր սպորտային երկու բառով, հետո անցնենք այս պատմություններին։ Հաստորեն ամենամեծ ձեռքբերումը 88 թվի Սեուլի Օլիմպիական ոսկե մեդալն է, բայց մինչև այդ 84 թվին հնարավորություն կար, եթե այդ չբեկանվեր, հա, Օլիմպիական խաղերը, որ մեր խորհրդային միջազգային Օլիմպիական կոմիտեի խարտիայի ամեն 4 տարի մեկ լինում է Օլիմպիական խաղը։ Օլիմպիական խաղերը դա սպորտի պատմության մեջ ամենաբարձրն է։ Ինչի համար է բարձր։ Նույն աշխարհի երկրներն են մասնակցում, նույն մարզիկներն են, բայց շատ քչերի բախտը բերում է մասը, այսինքն ընդգրկում են հավաքական կազմ, ասենք sense, տարիքով մեծա 30 տարեկան 34-ում էլ չի կարող մասնակցել, դուրս է գալի։ Իր լավագույն տարիքը ասենք 31-ն է կամ 2-ը։ Մարզիկներ կան վնասվածներ են ստանում։ Մարզիկներ կա ասենք ինչ որ դոպինգային խնդիրներ ունենում, բռնվում են։ Շատ քչերն է, էլի ասենք հաջողում է 4 տարին պաշտպանվես ու գազ մասնակցես։ Դրա համար Օլիմպիական խաղերը ամենասիրելին է եւ ավելի ցանկալին է որ մասնակցեմ։ Եվ դա կոչվում է ոչ թե նախկին Օլիմպիական չեմպիոն, այլ ինքը քանի ողջ առողջ ապրում է եւ դրա հետեւել ասում են Օլիմպիական խաղերի չեմպիոն, աշխարհի չեմպիոնն, ասում են որ թվի աշխարհի չեմպիոնն ես։ Բայց Օլիմպիական խաղերի նման նախկին չեն ասում։ Եվ մեկ-մեկ էլի հարցազրույցների ժամանակ միշտ ասում են որ թվի, որ ինչ բան, ասում դրան էր Օլիմպիական խաղերը, ասեմ որ թվինա 24-րդ Օլիմպիական խաղերն է, ես թվինա, բայց դապես չէ, եթե ձեր համար ասեմ, բայց դապես չեն ասում, եթե Օլիմպիական չեմպիոն է, ուրեմն ուրեմն չեմպիոն։ Ամենի ժամանակ փակում է եւ ես ասեմ, տարբեր երկրներ անունը չտամ, ասենք շատ դեպքերում օթանավակայանում ասենք ինչ որ հանդիպել են մարդկանց կամ ռեգիստրացիայի ժամանակ, որ արդեն պետք է տոնսեր կտեն վանանեն, ասենք ինչ որ ցած նայել են, ինչ որ մեկին ուզեցել են նմանացնել կամ ինչ որ հարց են տվել, բան ասել եմ, շատ նույն մտածեք, Օլիմպիական չեմպիոն եմ, բոն։ Պատկերացեք, եթե Իգնատիրում իմ տոմսի տեղը եղելա վերջինը, ուրեմն չեն ասես, ա բիզնես կլասա, թե առաջի կլասա, ուրեմն ամենալավ տեղը տվել են, եւ ինձ եւ կնոջս տենց հարգանքը շատ մեծ է եղել։ Որևէ ազգի մեջ ես չեմ նկատել, որ Օլիմպիական չեմպիոնի հանդեպ անտարբեր մոտեցում լինի։ Ես ասում եմ, այն ինչ որ արդեն 40 տարվա այդ սպորտի մեջ կամ եւ այդ իրականությունը միջև առեսօր։ Ես անգամ որ գնում եմ օթանավականից Երևանից թռնելու, ասենք դե սովորական մարդ եմ, հերթ եմ կանգնում, ռեգիստրացիա եմ անում, որ թռնեմ։ Պատկերացրեք, եւ շարք կանգնաժողովրդից եւ այնտեղ ավիացիայի աշխատողներից առանձին հրավերք են անում, ես էլ զարմանում եմ, էլի ասում եմ, ոնց կարելի է, էլի ասենք ժողովրդին սպասում ենք, հիմա 5-1-ը միասին են գործ թռնելու, մենք վշտապելու բան չունեմ, էլի այդ հարգանքը, այդ պատիվը, այդ ամեն ինչը ժողովրդն է մեզ տվել, սիրելով, սիրելով, այո։ Եթե մարդը չսիրվի ինքը ժողովրդի կողմից, ինքը ասեմ ոչինչ, ոչի բան ընդունելի տարբերակ չի կարող լինի։ Շոգա մորացա, որ չէ, ես ուզում եի նշել, որ փաստորեն եթե այդ քաղաքական որոշման պատճառով 84 թվին էլ անցկացվեր Օլիմպիական, հա, ոչինչ, այդ արդեն որոշվեց, որ Հայաստանի Հանրապետություն պետք է չլինի, դա որտեվ դրանից առաջ մեկ մի անգամ փորձ էինք արել, արդեն մի 3 ամիս առաջ փորձ էինք արել, դեռ կիսատեր սվարկային անում, դեռ մրցարտակ էին սարքել հատուկ, դարիչների բաները չէին դրել, այդ ինչ են ասում, նստարանների համար կիսատեր բան, բայց որոշեցին, քանի որ դալիճը մեծ է, ինքը շատ դժվար է, էլի կենտրոնանալ այդ ելույթի ժամանակ, մենք Ֆիոդոսիա քաղաքից մեկնեցինք անմիջապես Երևան, փորձ արեցինք, այդ ժամանակ Ասեվիչ Դեմիրճյանը մասնակից
մասնակից դարձավ այդ մրցումների ժամանակ, պատկերացեք, ես այդ փորձի ժամանակ 172 կիլո բացացեցի։ Ինչ էր մի քիչ առավելությունը, քանի որ դեղ անձնական դուք քաշը չես իջացնում, դարձնես 56 կիլո։ Ասենք եկել եմ 60 կիլո, 60 կիլոյով կշարվել եմ, դեռ մրցումային բան չեմ, որ մեզ փորձն էր ավելի կարևոր այդ ժամանակ, դեռ մեզ հանդիպեց էլի, ասեմ շատ եմ տարի, որովհետև շատ եմ սիրում այդ անձնավորությանը, ասեց, ոքսեն, կներես էլի, բան ես, դու ոնց կարացար այդքան բան բարձրացնել, հլը ինձի նայի, քեզի նայի, դե ես էլի, ասենք 60 կիլո փոքր մյատ, երիտասարդ տղա 22 տարեկան էի, բայց ծիծաղս եկավ, բան, մեկ էլ Յուրիկը, դե մեր ավակընկերներ, իր խոսքը մեր համար շատ կարևոր էր, բայց ընկեր Դեմիրճյան ասեց, խոստանում ենք երեքովս այստեղ չեմպիոն ենք դառնալու, ասեց, որ մենք ձեզ մեծ հույսով սպասում ենք, ինչ նվերել որոզեք, մենք ձեր համար պատրաստելու ենք։ Եվ ցավը նա եղավ, որ այդ մրցումները Երևանում չկայացավ, տեղափոխեցին Մոսկվա Իսմայիլովի դալիճ, բայց մենք մեր խոսքի տերն էինք, երեքով դարձանք աշխարհի չեմպիոն, մեկս մեկին հույս տալով, դա առաջինը ես էի, հետո Յուրի ջան, դու, Սարգսյան ջան, հետո Վարդայան ջան, դու, ուտենց, այն ժամանակ մեր Գերագույն Սովետի նախագահ Սարգսով, ներկայ էր մեր երեքի մրցումներին, շատ ուրախ էինք, որ ուտենց մենք հույս ենք ներշնչել մեր ժողովրդի, մեր ղեկավարության մեջ, որ ներկա լինեն, եվ այդ պարտությունը իրանք չզգան, այլ հաղթանակը, հաղթանակի բերկրանքը դա ասեմ էլի, որ մարդը հույս է դնում, այդ հույսը ամենակարևոր բանն է, հույսը երբեք չպետք է։ Համեմատության համար ասեմ, մոտավորապես ոնց որ 70-ական թվերին այդ Արարատը տենց բաներ բերել, ուրախություն, այ այդ թվերին էլ դուք էիք ձեր եռյակով։ Դժվար սպորտաձև է, հետո թիմային է, թիմային խաղը շատ դժվար է, իսկ այդ հաջողությունները դես այդ ժամանակ ասենք փոքր եմ եղել, բայց գնում էի ստադիոն, սիրում էի, որովհետև ես գնում էի, ասենք մեր հարազատների հետ, ովքեր ֆուտբոլ շատ են սիրում, բայց իմ համար այդքան բան չէր էլի, ես չէի մտնում այդ բանի մեջ, ուղղակի ես ասում եմ, որ այդ հերսոսցում նայեմ, ավելի իմ համար հաճելի է, քան ստեստե նայեմ, բան չեմ հասկանում, հա, բայց ասենք սիրողները, դե մի հատ ֆուտբոլը մի ուրիշ սպորտ է, այլի ֆուտբոլը, ասենց պատկերացեք 100,000 մարդ է նստած, աշխարհում կլինի տես մարդ, որ 100,000-ին կարողանա ոտքի հանել, կարծում եմ չի կարա լինի տես մարդ, բայց ֆուտբոլի մեկ գնդակը դեպի դարպաս հակառակորդի, այդ 100,000-ը առանց որևէ մեկի հրամանի կարգադրության նրանք արդեն ոտքի են, այդ է ֆուտբոլը լավ սպորտաձև է, հետո ասեմ ֆուտբոլը անգամ գնդակը օրոցում էլ են երեխուն տալիս, գնդակը որ խաղում է, բայց այդ շտանգին չես կարողացում տասել, իսկ շտանգեն կարածած 10 տարեկանից հետո 9 տարեկանում, մինչև այտենց եթե սիրի էր, շատ երեխեք կան գալիս են հաճախում են դպրոց, մարզում ես, ինչ-որ կիլոների ասում, մեկ է ծնողը ասում է, դե գիտես չեմ ուզում երեխեն բանը լինի, կարող է գոլոտ մնա, կարող է սես մնա, ասում եմ ժողովուրդ, դուք մի նայեք իմ որ ես եմ կարճ, իմ ծնողներն էլ են ուղին, ես իմ ծնողներից էլ ավելի բոյով եմ, ասում դուք նայեք Վասիլի Ալեքսեյև, Դավիթ Ռիգերտ, Յուրիկ Վարդանյան, Վարդան Միլիտոսյան, այսինքն այն մարդկանց անուններ տան, որ ամբողջովին տեսել եք էլի, դա հասակի է, ցածր պայելու որևէ խնդիր չունի, ցավոք մինչև այսօր շարունակվում է, ուրեմն սվանում այդ կինո Այրոնիկի մոտ Օլեգ Աշևոյի տաս հասեմ, մենք ունենք մարզադպրոց, այդ տարածաշրջանի ամենահայ, կարամ ասեմ Երևանի ամենալավ ծանրամարտի մարզադպրոցն է տեղ, և այդ միակն է, այդ տարածաշրջանում, տարածաշրջանի ծնողները, երեխաները, հայրերը շատ պասիվ են, անկեղծ ես հիմա փոշմանել եմ, որ կառավարության այն ժամանակ խնդրել եմ, այդ տարածքում այդ դպրոցը սարքել են, հաճախականությունը շատ քիչ է, չեն սիրում, այդ տարածքի ժողովուրդը չեն սիրում զբաղվել, մտածում եմ, որ ինչի սխալ եմ արել, որ ես գումարը խնդրել եմ, մտեղ են սարքել, էլի, որովհետև դա նախկինում եղել է ծանրամարտի դալիճ, մոտ 30 տարի չի օգտագործել, քարուքան, պատերազմի ժամանակ զինվորներ են մտել, մի խոսքով ավերակ վիճակ, հետո մարդիկ են եղել, որ ցանկացել են գնել այդ դալիճը, բայց մենք խանգարել ենք, այսինքն սարքել ենք սպորտային դալիճ ենք սարքել, եւ այտենց մինչեւ այսօր շարունակում ենք զբաղվել, հուսով եմ լավ կլինի։ Լավ, մի քիչ փորձենք
հետաքրքիր պատմություններ ձեր մարզական կյանքում կամ անձնական կյանքում ինչ որ դեպքեր իրադարձ։ Բաներ մենք ասես դե Գարուշ Միխայիլ Քշկարապետյանը անունը ես արդեն նշել եմ։ Ինքը միշտ մեր հետ եղել է։ Ինքը շատ կոլեկցիոներ էր շշերի, խմիչների։ Եվ չկար այտենց մրցում, որ դու վերադառնա 2, 3, 4 տարբեր այսպես ձևերի, որ անկան կարեցյանը չունենա։ Ուրեմն գնացել է Գարուշ Մեղրաքիչը Իտալիայի Սան Մարինո քաղաքում ենք։ Եկավ Սաքսյան Յուրիկ, Օքսենը եկեք մրցում մրցել է, չէ՞ հա։ Ինչ կան երկարության։ Ուրեմն ես ի՞նչ տեղը, ես գնացել եմ մի հատ շիշ եմ առել, այս շշի բարձրությունը այսքան կլինի։ Ինքը շուն է, ոնց որ ես թաթերով նստած ա։ Բայց գլուխը դրա բանով էլի պտտովիա թե վերևից են այդ կոնյակը լցնում։ Հիմա դա իր ամբողջությամբ պատված է կարիճի մի գույնի կաշիով։ Այդ կաշին, որ ինքը վերելա, հետո նկատել է, որ մի քիչ քերված է այդ կաշին։ Հիմա եկել է ասում օքսեն, բան պետք է տանեք, այս անպայման կամ շուն ընդհանրապես փոխեք այս շիշը։ Կամ գլուխը պետք է փոխեք։ Պատմություն, հա։ Ագարնայդ մենք ոչ իտալերեն ենք կարող խոսակ, ոչ էլ անգլերեն ենք խոսում, մենք դա գիտ մարդուն ի՞նչ բացատրենք։ Ո՞նց բացատրենք։ Ձեռով ֆոտո։ Սենցիա։ Ինչ ուզում եք գնացեք արեք, ես շիշը պետք է փոխեմ։ Գնացել ենք էս իտալացուն։ Պատմում ենք, ասում ենք աղբե ջան, հիմա ասես սենցիա էլի, ինչքան փող կտանք էլի, հասկացնում ենք մի բանի քիչով ի՞նչ ենք ասում։ Հասկացնում եք, ոչ էլ այս ունեք ուզում առնեք, ասում են, չէ, նո, չենջ, բան, եթե ես փոխենք սրա հետ, կամ եթե ուզում ես էսի տանք, փոխտանք էտի դուր։ Մի խոսքով, հարասին յուր կա, բեր շան գլուխը փոխենք, մեկը նույն շուննա, նույն գլուխնա, դրա քաշինա կարևորը փոխած չէ էլի։ Եկանք, ոչ էլ մտած հարմարեցին, չգիտեմ, մի քանի կոպեկել էլ այդ փող թողեցինք այդ խանդի տիրոջը, որ իրասարտով լինի, գնացինք, այս Սաքսյան յուրի կարա գցեց։ Ասեց Գարուշ Մեղրաքիչ ասել են դուշում են դարուր չես փողել, դու գլուխ ես փողել։ Ասի Յուրիկ ջան, ուրա կարող ես ձեռս առնում, որ դու Միջամ ռուսերեն ենք խոսում։ Գնացինք էլի դես մտանք, ոչ էլ տվեցինք, համոզեցինք, ասեց Յուր կանգնած դու ցենը, ասանը ես էլ հետը չեմ գալու, որտեղ մարդը մեզի գլարի դեից։ Մի խոսքով այդ թեման դես փողեցինք, վերեցինք ապրել տղեկ ջան։ Գնացել ենք այն ժամանակ այդ խանութները մելի այդ Իտալիայի մեջ են երաժշտական են ցվետոյ մուզիկային ասում բան, այդպես բաներ այդա թողնում։ Տարբեր էֆեկտներ է։ Ուզում առնի էլի։ Հիմա մտել ենք սենց ագրուսը դնում ան, այ մա բան, որը պետք է առնի, դա չի հասկանում։ Մեզ էլ է այդ տարի։ Մտա մենք եկան հասկանում ենք, հարա դուք ջայլ եք, որն է լավ է, որն է այս մեկում։ Մեկ էլ մի հատ այնտեղ այդպես բանը արձանի նման տղա է էլի, կանգնած էս հաշտից էս գլխին դրած, բայց մանիկին է էլի դա։ Սրանց էս ասում Զակ ջան, մի քիչ ենքում գնա էլի։ Կասեմ Քաշկա, եղակ դեսի բանա։ Մանեկին։ Արձան է։ Փոս, փոս, ոնտը դիջել նոմանի։ Ասեմ, այդպես բաներ, նայեք, մեր համար 81 թվականի, որ ես ու Սարգսյան Յուրիկն ենք մասնակցում, դե Յուրիկը արդեն այդ տարիքից դուրս էր, մի սենյակում ենք մնացել, նույն օրը սաունա են գնացել, որտեվ ինքը մի օր ինձնից հետո էր, էլի ասենք, եթե ես քաշային, հա, բանը 57 կիլո, ինքը կարաններ, ասենք 61 կիլո, որտեվ ինքը 60 քաշեր մաստանցում։ Իշմ անա։ Միշտ գնում ենք բան, այդ ինչ են ասում, այդ մրցումների մաստանցում ենք, այդ քաշկցելով էլ է, այտենց անպայման առանց դրա չէր լինի։ Այս բանը Սաքսյան Յուրիկը արդեն քաշես քցել եմ, բրծել եմ, ասեց ապեր, քու հաջողությունը, իմ հաջողությունն է էլի, որ դու չեմպիոն դառնաս։ Արա ես նախանձից կմեռնեմ, ասում անպայման ես էլ պետք է չեմպիոն դառնամ էլի։ Ասաց ապերս գնա, քեզի հաջողություն, ես հույսով եմ, որ դու մեդալով գալվես։ Արդեն դե ինքան համբեր է, դե բանը սենյակում։ Մի օր դի սպասի էլի։ Հա, հա, չեմպիոն, չեմպիոն, բան, բան, մեկ էլ արդեն եկա, որ արդեն դիմավորը գոռում է, չեմպիոն ախպերս եկա, բան, մի հատ մեջ շուկով սեղան տորտ, բան, մրկով ասես դիմավորեց Սաքսյան Յուրիկը, ասի Յուկա ջան, շատ ուրախացի, ես քեզ ուղղակի ուրախությունն էլ աթուլություն բերեմ էլի։ Հա։ Ասի հանդարտվի, այդ մենք ամեն ինչը կանենք բանից հետո էլի, այդ ինչ են ասում։ Մրցումից չեմ դառնալու։ Տենց բանում էլի մրցում էին, գնացել էինք Տոկիո, աշխարհի գավաթնա։ 83 թվին իսկական էս լուրջ աշխարհի, բոլոր աշխարհի չեմպիոններն են, դե Ցինկլեր կա, այս Ցինկլերի Ավուսյակով են որոշում, ով կարա չեմպիոն դառնա, ով երկրորդ, ով երրորդ։ Եվ գնացել ենք մի հատ սաունա ենք մտել։
Մեր մարզիչները Ալեքսանդր Սերգեյեվիչ Պրելեպինը մի հոյակ բա անձնավորություն կինել հայ մտենք ուրեմն գոլորշիով բան ենք մտել սաունա լավ քրտնում ենք ոնց է ջուրը գնում ո կար կշարվում ենք արդեն ժամուկեսա 100 գրամ չինգել հետո կշարվում ենք չինգում ասեն վասյան ես բանը չեն կարող քաշկցենք բա մեր վերջից պետք լինի ասես շուտ արենք արդեն մեռած մարդ ենք էլ մեռած հար չկա մեր վրա Ու հիմա մեզի տարելա մի հատ էլ այնս որ ասում են ռուսական այդ սուխոյ բանյակ էլի ֆինական բանյակ գնացել այդտեղ մի նոր այդ մի կիլոն քցել են մեռած նման քնել ենք բայց այդտեղ լավ էր սաղսել գավաթները տարբեր ուղություններով մեկը լավ վեց մոտեցում անելով մեկը չգիտեմ ինչ այդտենց ովը շատ կիլոներ կանի այդտենց այդտես բաներ հատուկ մրցանակներ կար բոլորս էլ մեդալ մրցանակները շահեցինք Եվ այդ ժամանակ ես սահմանեցի իմ առաջին ռեկորդը չէր, բայց բոկում վարժությունում շատ բարձր ցուցանիշ էր, 131 կիլոյկես բոկում արեցի աշխարհի ռեկորդ դրեցի։ Այնտեղ Նիկոլայ Նիկոլայեվիչ Պարխոմենկո ունենք, սովետական ուժան այդ բաժնի վարչության պետներ, եկա մեկը ասեց մեդալները ինքնա բեմի վրա գցում, ու ասես տեսնում արտասուքները էլի գնում, այդ մարդն էլ ըմբիշ էր, լավ ըմբիշ է եղել։ Ռուսական ըմբիշներից էր եղել, բայց նա այդ պաշտոնում էր աշխատում։ Ասի ի՞նչ է Նիկոլայ Նիկոլայեվիչ, օքսեն յառած, ասում իչին, ասում որ չեմպիոն, ասում ո՞նց կարելի է մարզիկը տարին 12 ամիս ֆորմի մեջ մնա, էլի։ Ասես այ դրամար եմ ես լացնում։ Գնացել ենք այնտեղ համերգները, կտանեք ծախսեք ձեզին ծնողներին նվերներ կառնեք, շատ այտենց լավ Պահեր շատ ունենք։ Օրինակ մի հատ բան եմ ասեմ, ասենք Գարուշ Մեխակիչի հետ կապված, գնում ենք, դե քաշ ենք գցում։ Մի անգամ Ռումինիա ենք թռնում, որտեղ են գնում, ուրեմն Իգնատիերը ուրիշ տեղ իջավ։ Հիմա 6-7 մտի ժամը դե մնանք, ինչ որ խնդիր կար։ Հիմա ոչ հյուրանոց են տանում, որ մնանք։ Ոչ էլ դե գնացինք աeroportի դիմացը անտառներ էր, ծառներ էր։ Էս Գարուշ Մեխակիչը որտեղից գնաց, ֆաներաներ գտավ։ Վերից այդ ֆաներաները գցեց այդ խոտերի վրա, ասես տղեկ իր սունկեքի մեջ շոր մոր որ կա, անեք փրեք սրա վրա, պարկեք որ հանգստանա։ Հիմա սողացել մեռնում են, վերաներս չորացել է։ Դե ջուր էլ կա, բայց չի տալի, խմենք, որտեմ քաշնես կապել, հա։ Այնտեղ գնում ենք էսած այն կալումնիկի նման սև մորի են ասում ինչ այդ մոշ, հա։ Այդպես բաներ կա, ցիխարի հավաքում ենք, ուտում ենք, հետո բայց մենք բռնվանք էլ որ վերաներս կարմեր էլ էր։ Որստեցի չի գերելի հանգարց դես բան չանեք հոկեբան բան ունենք ուրեմն ինքը գնդապետ է Կաշպիրովսկին նաև զինվորական գնդապետ է որս այդ ժամանակ Ալեքսանդր հենց են Կաշպիրովսկին հա Կաշպիրովսկին մեր սովետական միության ժամանակ մեր այդ միշտ աշխատել է մի 2-3 տարի եւ հաջողությունը շատ բարձր է եղել ինքը գալիս էր ասենք զգում էր որ ասենք ես նստած եմ արդեն նախապատրաստվում եմ այդ դուրս գալու նախաբար ուզմունք լարվածություն հա ասում էր որ մատերս ինչ որ բան է վիբրացիայի տակ կամ ինչ որ մի քիչ շարժումներ եմ անում այդ դրոպեին մի հատ ես ինքը շատ հաճելի մարդ էր ասեմ էլի բնարարությամբ ոնց որ ծնող այսինքն մոտիկանով էր մեկ ինչ որ մի քիչ ես ջուր էր տալի մա թորած ջուր էր ինչ էր չի հասկանում ասում ես ինչի ասում ես զգում եմ հա բայց ես էլ եմ զգում էլի որ մի քիչ արդեն լարված վիճակ է անմիջապես հասկանում էր կամ ասենք քնելուց առաջ գալիս էր մի հատ ինչ որ այս ուսերի վրա էր կետա նշաններ բռնում ասենք ուղիղ այս մասերներ այտես ինքը շատ լավ անձնավորություն էր եւ մեր հաջողությունները նաեւ այն ժամանակ այդ գիտական մտածումները Հայաստանի հավաքականի մարզիչը Ալեքսանդր Սերգեյեվիչ Մեդվեդևը օլիմպիական խաղերի խսեմ հա ինքը շատ ուրախadir էր եւ այդ մարդկանց ներգրավում էր Հայաստանի ասեմ Հայաստանի Սովետական Միության հավաքականի կազմը հիմա դեմոռացել են բացի հա այդ հաջողությունները մեր համար իրանքել են ստեղծել իրանքել են ստեղծել հետեւել են ասեմ ես մի բանով շատ ուրախ եմ դինամո մարզական ընկերության ես մարզիկն եմ եղել բոլոր հաջողություններս դինամո մարզական ընկերության հետ եմ կապում որտեղ մենք ունենք Ռաֆիկ Եսայան Դինամոյի նախագահ գնդապետ ուրեմն իմ բանը մարզումների ժամանակ ցանկացած ժամ վարքյան ներկայ լինում մարզումներից անգամ ոնց էր դալիջ եթե մտնում էր դալիջ պատ այն պատուաների գողին նայում էր այսպես փոշիկա թե չկա
դրում է շտանգայի քարը ձեռը տալի, փոշի կա թե չկա։ Այն խնդիրը, որը դրվում էր իր առաջ իմ կողմից, ոչ թե 100-100,000%-ով լուծված էր, անգամ դե դինամոն ենթարկում էր ներքին գործերի նախարարությանը, իմ կյանքը ավելի վստահ լինելու, ավելի ապահով լինելու համար ինձ տրամադրել էին միլիցիայի մեքենա, միլիցիայի համաներով, ռադիո հաղորդումով, որևէ վարորդը գալիս էր, տանում էր մեր տուն, գյուղ, բերում էր դինամո մարզվելու, այսինքն ամբողջ այդ հսկողությունը դրված էր ու պատասխանատվությունը շատ էր մեծացած, էլի, այսինքն բանը բենզինը վառելիքը ապահովում էր պետական այդ չեկերով, վարորդը իր նույն աշխատավարձը ստանում էր MVD-ի մեքենաներով, ասում եմ էլի, ես որ գնում էի բան այդ հավաքների Ռուսաստան, ուրեմն այդ նույն կապը ստեղծել են եւ Երևանի եւ ասենք Խաբարովսկի հետ անվճար։ Պարտադիր արդեն գիտեի, որ այսինչ օրը այս ժամը ես պետք է մինչև մարզում ես գնալը, ես պետք է ներկա լինեմ սենյակում, որ կապը գալու է պապայիս, մամայիս, իմ ընտանիքի հետ խոսելու եմ, թեկուզ 5 րոպե, 10 րոպե, այ նման բան։ Ես չեմ պատկերացնում, հիմա կա թե չկա, բայց մեր ժամանակ դա շատ մեծ եղել։ Այն ժամանակ սովետական միության, որպես ես դինամոյի մարզիկ, մեծ ուշադրություն էր նաև Մոսկվայի կողմից։ Եվ ասենք, որ փաստորեն 88-ին Սեուլի օլիմպիական չեմպիոն եք դարձել, ցավոք քաղաքական պատճառներով 84-ի օլիմպիական խաղերը չեն կայացել, թե չէ կունենայինք կրկնակի։ Ասեմ ընդհանրապես, կրկնակի ունենք 84-ին իմ համար առաջի օլիմպիական չեմպիոնը կդառնայի, որովհետև իմ ցուցանիշները այնքան բարձր դրա մասին խոս չկա, որ կդառնայի։ Արդեն 92-ին, 88-ից հետո 92-ին արդեն սովետական միության փլուզում ստեղծվավ։ Այդ ժամանակ արդեն կարգերը, կանոնները փոխվեցին։ Եթե դա էլ չլներ, կարող էր արդեն։ Եթե սովետական միությունը մնար, արդեն ես էլ հնարություն ունեի 3 անգամ դառնալու, արդեն ավելի շատ կունենար դառնալու, Սարգսյան 1 դառնալու օլիմպիական չեմպիոն, ոչ թե կմնար արծաթե մեդալիկի։ Ուղղակի գոհենք, նրանից ինչ որ ունեն, չեն դժգոհում անցյալից, գոհենք ներկայից։ Լավ, ամփոփենք։ Ամփոփենք։ Ինչ ստացել, մենք էլ պետք է ինչին արել ենք, հասել ենք, դրանից պետք է գոհ լինենք։ Սիրելի բարեկամներ, հիշեցնեմ, որ այսօրվա իմ հյուրը Հայաստանի Հանրապետության Օլիմպիական կոմիտեի փոխնախագահ, սպորտի վաստակավոր վարպետ, օլիմպիական չեմպիոն Հոսեն Միրզոյանն էր։ Ինչև հաղորդման ավարտը ազդարարելը, ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր գործընկեր Living Skahuiki սրահին, մեր տաղավարը ձևավորելու հարցում օժանդակելու համար։ Ստեսություն, ինչ նոր հանդիպում։